19-րդ դարի երկրորդ կեսի ռուսական կայսրության կազմում գտնվող մեր փոքրիկ տարածաշրջանը կամ ենթատարածաշրջանը, այսօր Կովկասը, կամ ինչպես ռուսներն էին անվանում Անդրկովկաս, հա, այդտեղ կապիտալիստական հարաբերություններն էին շատ արագ զարգանում եւ այս նոր տիպի տնտեսական հարաբերություններում հայերն ունեին առանձնահատուկ տեղ։ Այն մուսուլմանական վերնախավը հողատիրական, որ առանձնաշնորհյալ էր նախորդ արդեն պարսկական տիրապետության պայմաններում, կորցրել էր իր նախկին դիրքը, մյուս կողմից չէր հասցրել այս տարածաշրջանում ձևավորվել ռուսական կալվածատիրական համակարգ, որը որ գոյություն էր կենտրոնական Ռուսաստանում, եւ ունեինք մեր հարևանությամբ վրացիների շրջանում սեփական հողատիրության համակարգից զրկված ազնվականական մեծ խավ, որը որ փաստացի ոչինչ չէր տնօրինում, եւ նոր ձևավորվող հարաբերությունների պայմաններում այդ առևտրաարդյունաբերող խավը, այսինքն կապիտալ տնօրինող խավը շատ արագ դառնում են հայերը։ Այսինքն մի միջավայրում, որտեղ որ հնարավորություն կա սեփական աշխատանքով, սեփական քրտինքով ստեղծելու, արարելու, անմիջապես հայերը կարողացան օգտվել այդ իրավիճակից եւ Նախագծի գլխավոր գործընկերն է Converse բանկը, ֆինանսական աշխարհի ձեր հուսալի գործընկերը։